Ես կարծում եմ, որ կենտրոնական տրական հանձնաժողովը հարցին մոտեցավ ավելի կոնսերվատիվ տեսանկյունից, այն իմաստով, որ ակնհայտ իրավիճակը, երբ չի կարող լինել այս խորհրդանում խմբակցությունում չընդգրկված պատգամավոր, այդ իրավիճակին հասանելիք լուծմանը մոտեցավ կոնսերվատիվ ճանապարհով և նայեց, թե տարածին ինչ լիազորություններ ունի, մինչդեռ մենք կարծում ենք, որ այս իրավիճակում, երբ ըստ էության կամ մի պատգամավոր, որը ընտրվել է մի կուսակցության ցուցակով, ձևավորել է հիմա նոր, հա, որպես քաղաքական բան, ձևավորել է նոր կուսակցություն և մանդատը, որը ստացել է Լուսավոր Հայաստան կուսակցության միջոցով, ծառայեցնում է բոլորովին այլ կուսակցություն ստեղծելու համար։ Եվ սա, մենք կարծում ենք, որ անընդունելի է, սա հակասում է ժողովրդի կամ արտահայտությանը, խմբակցությանը տրված, կուսակցությանը տրված ձայների հարաբերակցությանը, և դա այս կամ այն կերպով պետք է վերականգնվեր։ Եվ այո, մենք պնդում ենք, որ այդ մանդատը ըստ էության դուրս է ժողովրդի կամ արտահայտումից, և Բաբաջանյանը կարող է, մենք ողջունում ենք, որ նա կարող է կուսակցություն քաղաքական ուժ ստեղծել, բայց դա չպետք է լինի ի հաշիվ Լուսավոր Հայաստան կուսակցությանը տրված մանդատի և հատկապես հաշվի առնելով, որ նա այս խորհրդարանում ամենաքիչ ընտրողների ձայն ստացած, 300 քանի ձայն ստացած պատգամավորն է, ով նաև հայտ է ներկայացնում նոր ուժ ձևավորելու։ Այսինքն սա մի այնպիսի իրավիճակ է, որ եթե գոնե նա մեծամասնական ընտրակարգով բավարար քվեներ ստացած լիներ, կասեր, որ նա որոշակի էլեկտորալ արժեք ունի, բայց դա էլ չկա և հստակ է, ոչ մենք պետք է իրավական մանդատից հրաժարվելու պահանջ չէիք դրել, հա, ԿՀ-ն բարձրաձայն է դրա մասին, դուք ասել էիք, որ ձեզ հավելյալ մանդատ տրամադրեն, որը խնդիր էր 133-ի դեպքում, ինչու այլ պահանջ չէր ներկայացվել Լուսավոր Հայաստանի կողմից։ Մեր խնդիրը ընդդիմադիր խմբակցությունների 1/3-ի համամասնությունը վերականգնվելն է, դրա լուծումը կարող էր լինել և հավելյալ մանդատի տրամադրման ճանապարհով, և Բաբաջանյանին այս կամ այն կերպ պարտավորեցնելով մանդատը վայր դնել, և դրա արդյունքում վերականգնել Լուսավոր Հայաստան խմբակցության։ Սկզբունքային չէ, այսինքն պարոն Խաշակյան, ձեզ համար Արման Բաբաջանյանը կմնա թե ոչ։ Գիտեք, ես կարծում եմ առաջին հերթին իր համար պետք է սկզբունքային, ասում եք էլեկտորատային արժեք չունի, նա որպես համամասնական ցուցակով ընտրված պատգամավոր, նա գուցե ինչ-որ աշխատանք ուներ կատարելու, որպեսի իր մանդատը, որը ստացել էր ընդամենը 300 քանի ձայնով վաստակելու, բայց նա որոշեց, որ պետք է խմբակցությունից դուրս գա, և այս իմաստով իր մանդատի դնել չդնելու հարցը պետք է սկզբունքային լիներ իր համար, և նա գնար նոր կուսակցություն ձևավորեր, ոչ այլ ուժին տրված մանդատի հաշվին։ Մեզ համար սկզբունքային է, որ այն երաշխիքները, որոնք կան սահմանադրական օրենքներով, ընտրական օրենսգրքով և ԱԺԿ կանոնակարգ սահմանադրական օրենքով, դրանք վերականգնվեին։ Պարոն Խաշակյան, որտեղ ոնց որևէ իրավական չկա, դուք հետո ինչ եք անել, դուք հետո այս սահմանադրական օրենքով նախաձեռնել։ Մենք կծանոթանանք մանրամասն այս որոշման հետ, վիճարկման ճանապարհով կգնանք թե այլ ուղղությամբ, միանշանակ է, որ այս հակաիրավական վիճակը, որը ստեղծած է, որը չի արտահայտում ընտրողի կամքը Լուսավոր Հայաստան կուսակցությանը տրված այդ ձայների համամասնության, պետք է վերականգնվի և մեր հաջորդ քայլի մասին կքննարկենք։ Ես հիշեցնեմ, որ առաջին օրը, երբ հայտարվեց, որ նա դուրս է գալիս խմբակցությունից, Լուսավոր Հայաստան կուսակցությունը տեսակետը իր հայտարեց, հայտարություն տարածեց, առայն, որ նա պետք է իր մանդատը վայր դնի, որովհետև դա կուսակցության և խմբակցության մանդատն է, որից հետո նա ասաց, որ դեռ պետք է մտածի դրա շուրջ և այլն, և այսպես ժամանակ անցավ, նա շարունակեց գործել, և իր հետագա գործունեության ընթացքում նաև քաղաքական տրամաբանության մեջ պարզ դարձավ, որ նա մի տեղից վերցրել է մանդատը, ընտրողը իրեն ձայն է տվել որպես Լուսավոր Հայաստան կուսակցության մաս այդ ծրագրի համար, և նա գնացել է ստեղծում է հանուն հանրապետականի ինչ-որ կուսակցություն, թե նախաձեռնություն է, որով ըստ էության մանդատը այլ բանի է ծառայել,
առայեցնում եւ նաեւ սա բերում է եւ հետագայում ակնհայտորեն բերելու է խնդիրներ, երբ ընդդիմության 1/3-ը գոյություն չի ունենա եւ հնարավոր չի լինի այդ լիազորությունը։ Այսինքն 1 տարի հետո հասկացած պան Խաշակյան, որ Արման Բաբաջանյան դուրս է եկել իր քաղաքական ուժը ձևավորելու եւ իր անձնական քաղաքական նկարտումների իրականացնելու համար։ Ես կենտրոնական ընտրական հանձնաժողովի այս նիստին էլ ասացի, որ այդ իրավիճակում անգամ ԿՀ-ն կարծում եմ, որ կարող է սեփական վարույթը հարուցել, որովհետև իր արձանագրության մեջ 1/8-ը ակնհայտորեն այդ պահին խախտվեց։ Քաղաքական իմաստով ես կրկնում եմ, որ գործընթացները գնացին եւ ակնհայտ դարձավ, որ այդ մանդատը ծառայում է բոլորովին այլ բանի, քան ընտրողը տվել էր։ Եվ այս իմաստով դրա անհրաժեշտությունը էլ ավելի ծագեց, եւ ես ասեմ, որ չեմ բացառում, որ առաջիկայում գործընթացները լինեն, որոնք էլ ավելի կխորացնեն այդ ճգնաժամը։ Պատկերացրեք, նույն բանը իշխանությունից մարդիկ դուրս գան եւ ամբողջությամբ այն երաշխիքները, որոնք սահմանված են սահմանադրական օրենքներով, ոչ ընդդիմության տեսանկյունից գործի, ոչ իշխանության, թեպետ դուք տեսան, որ պատգամավորներից մեկը իմ քայլական պաշտպանում էր այն թեզը, որ մեր դիմումը ստեղության հիմնավորված չէ, ինչից ես ենթադրում եմ, որ իշխանությունը, այսպես իշխանությունը հաճո է, որ լինի 88+1, եւ սա ամբողջությամբ նաեւ այս տրամաբանությունը հիմնավորում է, որ չի կարող մարդով, որպես ընդդիմադիր ընտրվել է, գնալ եւ իշխանությանը հաճո ինչ-որ գործողություն